Ողջույն իմ փոքրիկ բարեկամներ։ Ես Պոնի Ձիուկն եմ սկանդինավյան երկրներից։ Իմ անունը Ռոբին է։ Իսկ մենք հրաշքների աշխարհ ակումբի ճանապարհորդներն ենք։ Շատ ուրախ եմ։ Իսկ գիտեք այսօր որ երկրներում ենք լինելու։ Իհարկե գիտենք։ Նորվեգիա, Դանիա, Ֆինլանդիա և Գրենլանդիա։ Գեցեք երեխաներ։ Ռոբին, իսկ ինչու է հարկավոր հենց այդ երկրներով ճանապարհորդել։ Միթե ձիուկները միայն սկանդինավյան երկրներում են ապրում։ Ոչ, պարզապես այնտեղ է մեր հայրենիքը։ Իսկ հիմա նստեք մեջքիս, որպեսզի սկսենք մեր հետաքրքիր ճանապարհորդությունը։ Շուտ եմ ասել, առջևում ես եմ նստում, ես եմ ուզում առջևում նստել։ Իսկ ես վերջում եմ նստելու։ Երեխաներ, այնպես եք միջում, կարծես երթուղայի տաքսի նստեք։ Իսկ նստելա վարձ կա։ Իսկ հաշվիչ։ Իհարկե, հիմա կդիրքավորվեմ ու կապ կտամ կենտրոնին։ Ալո, 4 կենտրոնին։ Հաղորդեք, 4։ Ուղությունս Դանիայի մայրաքաղաք Կոպենհագեն։ Այստեղ շենքերը ներկված են տարբեր գույներով։ Այ քեզ հրաշք, գրեթե բոլորը հեծանիվներով են։ Երեխաներ, Կոպենհագենը համարվում է աշխարհի ամենաառողջ քաղաքը։ Մարդկանց մեծ մասը վարում է առողջ կյանք։ Բնակչության մոտ 50%-ը շրջում են հեծանիվներով։ Այդ պատճառով է, որ պետությունը ճանապարհներ է կառուցել հատուկ հեծանվորդների համար։ Ես լսել եմ, որ կանաչապատ հեծանվային ճանապարհներից բացի Կոպենհագենը հայտնի է նաև իր տեսարժան վայրերով, պալատական համալիրներով, ճարտարապետական հուշարձաններով։ Այստեղ է գտնվում նաև 18-րդ դարում հիմնադրված արքայական թատրոնը։ Չմոռանանք նշել նաև, որ այն ծովափնյա նավահանգստային քաղաք է։ Կոպենհագեն անվանումն էլ թարգմանաբար նշանակում է վաճառականների նավահանգրվան։ Գեցեք երեխաներ։ Ռոբին, իրոք որ շատ գեղեցիկ է այս քաղաքը, բայց ավելի լավ է մեզ պատմես ձիուկների մասին։ Այդ դեպքում եկեք շարունակենք մեր ճանապարհորդությունը, իսկ այդ ընթացքում ձեզ կպատմեմ պոնիների մասին։ Երեխաներ, մենք պոնիները ցածրահասակ ենք, կարճ է ուժեղ ոտքերով։ Մեր մորթին շատ խիտ է և փափուկ։ Աչքերն արտահայտիչ, ճակատին ունենք մազապունջ։ Մեր քաշը մոտ 100 կիլոգրամ է, չնայած կան պոնիներ, որոնց քաշը ազնում է 200 կիլոգրամի։ Ինչով եք սնվում։ Մեր հիմնական սնունդը խոտն է, բայց նաև գարի, կարտոֆիլ, գազար, բողք և խնձոր ենք ուտում։ Խմում ենք մաքուր ջուր։ Հիանալի կերակրացանք ունեք, Ռոբին։ Շատ եք ուտում։ Ոչ, օրվա ընթացքում սնվում ենք քիչ-քիչ, քանի որ մեր ստամոքսը փոքր է։ Մեր ուսուցիչը պատմում էր, որ պոնիները ձիերի տեսակին են պատկանում։ Բոլորս գիտենք, որ ձիերը ձիազգիների ընտանիքին պատկանող միասմբակավոր կենդանիներ են։ Ենթադրություն կա, որ պոնիների նախահայրը Էկուս, Ֆերուս, Կապելուս, Վայրիձին է եղել։ Ռոբին, ինչպես ես անցկացնում քո օրը։ Սիրում եմ օրվա մեծ մասը անցկացնել դրսում, վազվզել դաշտերով, խաղալ, ուրախանալ երեխաների հետ։ Շատ ցուրտ է, ձեռքերը սառել են։ Հյուսիսային ծովից փչող սառը քամիներից է։ Ինչպես, մեր առջև հյուսիսային ծովն է։ Այո, այն ողողում է Դանիայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Բելգիայի, Գերմանիայի, Շվեդիայի և Նորվեգիայի ափերը։ Համին գնալով սաստանում են, սարջում են, Ռոբի։ Նիկի չել դիմացեք, շուտով կլինեք Նորվեգիայի մայրաքաղաք Օսլոյում։ Տեսլացուիր, Ռոբի։
Նորվեգիայի մայրաքաղաք Օսլոն է։ Վերջապես հասանք։ Հիմա պետք է մի փոքր հանգստանալ։ Այնպես քաղցած եմ։ Կարելի է մտնել մոտակա քաղցրավենիքի խանութ և շոկոլադ գնել։ Հա, լավ միտք է, գնացինք։ Ռոբին, սրճարանի մոտ կանգ կառնես։ Իհարկե։ Սպասեք ինձ այստեղ, հիմա կգամ։ Ուշադրություն, ահա և ձեզ ընկույզով տորտ ու տեսակ-տեսակ հյութեր, իսկ ձիուկ Ռոբինին համեղ թխված կաբլիցներ։ Ինչ համեղ է։ Ես ընկույզով տորտ շատ եմ սիրում, հատկապես թեի հետ։ Տիգրան, հյութ կլցնես։ Հիմա։ Շնորհակալ եմ։ Զգույշ։ Ռոբին, բոլոր պոնի ձիուկներն են միանման։ Ոչ, պոնի ձիուկները տարբերվում են իրարից արտաքինով ու չափերով։ Օրինակ պոլո ձիուկները համարվում են ամենախոշորը, հասակը գերազանցում է 140 սանտիմետրը, ունի բացառիկ առանձնահատկություններ, խելացի է, հնարամիտ, արագավազ և ուժեղ։ Պոլո ձիուկները մասնակցում են նաև սպորտային մրցումներին, տարածված են Չինաստանում, Անգլիայում և Իսլանդիայում։ Իսկ շետլենդական տեսակը համարվում է ամենափոքրը և ամենաուժեղը, ձևավորվել է շետլանդական կղզիներում, հասակը 71-ից 107 սանտիմետր է։ Հիմա առաջարկում եմ մի փոքր զբոսնենք քաղաքում, իսկ հետո կուղևորվենք Ֆինլանդիա։ Շատ լավ, բարեկամներս։ Գնացինք։ Իդեպ ես շատ եմ կարդացել Նորվեգիայի մասին։ Կպատմես մեզ։ Իհարկե կպատմեմ։ Նորվեգիան պետություն է, որը գտնվում է հյուսիսային Եվրոպայի սկանդինավյան թերակղզում։ Տարածքի մեծ մասը զբաղեցնում են սկանդինավյան լեռները։ Հյուսիսում Ֆինմարկեն սարահարթն է։ Ամենախոշոր գետերն են Գլոման և Լոգեն, որոնք ջրառատ են և արագահոս, իսկ ամենախոշոր լիճը Մյոսան է։ Մեծ տարածություններ ծածկված են Սոճու և Եղևնու անտառներով։ Կենթանիներից կան աղվես, լուսան, կուղ, կզաքիս, նապաստակ և այլ։ Երեխաներ, իսկ հիմա բոլորս միասին ծլանում ենք դեպի Ֆինլանդիա։ Ֆինլանդիա հասնելը, կներկայացնեմ ձեզ մի քանի հետաքրքրաշարժ փաստեր ձիերի մասին։ Գիտեք, որ ձիերը քնում են բաց աչքերով ու կանգնած։ Կանգնած քնելը նրանք սովորել են դեռ իրենց նախնիներից։ Նրանց նախնիները ապրում էին վայրի բնության մեջ, ուր ամեն պահ կարող էին հարձակվել գիշատիչները։ Եվ եթե ձին պառկած լիներ, կանգնելու համար ժամանակ կպահանջվեր, իսկ փախչելու համար գուցե և ուշ լիներ։ Ձիերը երկար կանգնելուց չեն հոգնում, քանի որ կարողանում են իրենց հավասարակշռությունը ճիշտ բաշխել 4 ոտքերի վրա։ Կանգնում են ախորի անկյունային հատվածում, մի ոտքը ծալում են,
հենվելով մյուս երեքի վրա։ Կարող են գլուխը հենել պատին, բաց կամ կիսափակ աչքերով։ Ականջներից մեկը պտտած հետ, իսկ մյուսը առաջ, եւ այդ ընթացքում էլ պոչով քշել ճանճերին։ Բայց սա խորոքուն համարվել չի կարող։ Ձիերը կարողանում են խորոքուն մտնել միայն պառկած, գլուխը գետնին հենած, վիզը հանգիստ դիրքում։ Ահա, սա էլ Ֆինլանդիան։ Տեսեք, ինչքան շատ են փոքրիկ կղզիները։ Ֆինլանդիան ոչ միայն կղզիների, այլ նաև լճերի և ճահիճների թագավորություն է։ Երկրի տարածքում կա 180,000 լիճ։ Այնպիսի տպավորություն է, կարծես ողջ երկիրը պատված լինի անտառներով։ Այդպես է, որ կա, քանի որ անտառները կազմում են Ֆինլանդիայի տարածքի 60%-ը։ Իսկ գիտեք, որ Ֆինլանդիա երկրի անվանումը շվեդական ծագում ունի և նշանակում է որսորդների երկիր։ Առաջացել է Ֆին որսորդ և Լենդ երկիր բառերից։ Արդեն ուշ է, տուն վերադառնալու ժամանակն է։ Շնորհակալ ենք, Ռոբին, որ մեզ հետ ճանապարհորդեցիր հրաշքների աշխարհում։ Մնաս բարով։ Սոնա, բացիր հրաշքների գիրքը։ Ցրտեսություն, հաջողություն։ Բեմադրող ռեժիսոր Վահան Նահապետյան, ռեժիսորի օգնական և խմբագիր Նարինե Իսրայելյան։